օրհներգներից, ստանդարտից դուրս պետական օրհներգի ձայնագրություն միացնենք, երեխաները թող երգեն։ Եւ 1, 2, 3, 4 ես նկատում եմ, որ երգչախմբում միայն աղջիկներ են։ Ինչն է սրա պատճառը։ Որովհետեւ երգչախմբում երգելը, հասկանում եք, դե բա ոնց երգչախմբում երգել, այստեղից սկսվում է, այստեղից սկսվում է երգչախմբում երգել, աշխատախմբում աշխատել, դասարանում սովորել, բուհում սովորել, ոնց գնացել եք բուհում փոխանակ դուրս գաք տենաք, ինչ կա հայաթներում, կողքի բաներում, սադերում, բանում, պրոցեսներ են գնում, դուք գնացել եք բանում, լսարանում նստել եք, ու սկսվում է դեգրադացիան։ Այդ հետո իր հետ գնում է բանակ։ Այդ հետո արտահայտվում է բանակի գործունեության տարբեր ձևերում, չասենք որ ձևերում, հերթական անգամ բան չենք, մազոխիստ չենք, մենք եկեք մեզ ինքներս չխոցենք։ Ու տենց շարունակ, բայց ես ինչի համար եմ սա ասում։